Ես այս բնակարանի արժեքը բնականաբար գիտեմ, բայց չեմ ասելու, ուզում եմ դուք ինքներդ ռացիոնալ գնահատեք։ Դավիթ Անաղ փողոցում ենք, նորակառույց է, 11-րդ հարկում, ինչպես տեսնում եք, ունի բաց պատշգամբ ու եկեք գնանք նայենք տունը։ Եթե ձեզ թվում է, որ սա հյուրասենյակն է, սխալվում եք, սա խոհանոցն է, առանձնացված, տեսնում եք ինչքան մեծ է, լուսավոր։ Այս հատվածում սանհանգույց լոգասենյակ առանձնացված, ննջասենյակ, ֆրանսիական պատշգամբով, բարձր առաստաղներով։ Այս տունը մի յուրահատկություն ունի, որ կարող եք գնել, կիսել և ստանալ առանձնացված երկու բնակարան, շատ հարմար է։ Այստեղ արդեն գալիս ենք մեծ լուսավոր հյուրասենյակն է, ելք ունենք դեպի բաց պատշգամբ։ Դեպ դիմաց Երևանը ափի մեջ համալիրն է ու այն կողմում էլ Արաբկիրը։ Տան ընդհանուր մակերեսը 124 քառակուսի է։ Այս հատվածում ունենք շատ մեծ նախասրահ, այստեղ կարող եք ներկառուցված պահարան դնել ու առանձնացված երկու ննջասենյակներ այս հատվածում, առանձին սանհանգույց լոգասենյակ այստեղ ունենք։ Սա երկրորդ ննջասենյակն է, էլի ֆրանսիական պատշգամբով, իմիջիայլոց եթե նկատեցիք, բնակարանը ունի երկկողմանի դիրք։ Սա էլ վերջին երրորդ ննջասենյակն է, էլի ֆրանսիական պատշգամբով, գեղեցիկ տեսարանով։ Մի խոսքով, արժեքը գրեք մեկնաբանություններում ու հավելավճարով կարող եք ձեռք բերել ավտոկայանատեղի։